Շարունակում ենք աշխատանքն Արցախի հանրայինի ուղիղ եթերում։ Ուրախ եք, որ մեզ հետ եք։ Մեր հյուրը Շուշի քաղաքի պատմության թանգարանի վարիչ Աշոտ Հարությունյանն է։ Բարի երեկո, պարոն Հարությունյան։ Բարի երեկո։ Շնորհակալ ենք, որ ընդունել եք զրույցի հրավերը։ Պարոն Հարությունյան, թանգարանը ինչ նորություններ ունի, նոր ցուցանմուշներ, ցուցասրահներ։ Ընդհանրապես ասեմ, որ մեր թանգարանը ինքը հենց ինքը շենքը արդեն մի հատ ցուցադրություն է, որտեղ ունի պատմություն, հա, եւ հանդիսանում է Շուշեցի փոխգնդապետ Եսայի Ղարեմյանցի առանձնատունը, այնուհետև 17 թվականին եղել է Մեհմանդարովի կողմից ձևթված, հա, այնուհետև երկար տարիներ ծառայել է որպես ծննդատուն մինչև 1972-73 թվերը։ 73 թվականից մինչև 88 թիվը փաստացի եղել է Արևելյան Գորգեի թանգարան եւ 92-ի մայիսի 28-ից պատմահեգրագիտական թանգարան, հետո 2005-ից պատմության թանգարան, այսինքն սա հենց ինքը մի հատ ցուցադրություն է, որ սկսում ենք։ Ամենակարևորը, որ մենք անվանում դրեցինք մի թեմայի, նախապես պլանավորել էինք, որ դա մի տարի պիտի աշխատեր, բայց արդեն երրորդ տարին է ցուցահանդես է ձևել, աշխատում է, կոչվում է Դարերի հանգրվանը։ Այսինքն միանգամից ինքը ասում է ինչա։ Այո, հուշում եմ։ Եվ բացի հենց մտնում ենք այդ Դարերի հանգրվանը, սկսում է Հնադար, Միշնադար, գալիս ենք, ասենք, նոր ունենք անկյուն, Նելսոն Ստեփանյանի անկյունը մի քիչ նորմալ տեսքի բերեցինք, իհարկե հեռու է իմ երազած տարբերակից, բայց դե կարելի է համարել, որ նորմալ է, եւ մեր ժողովրդի կողմից սիրված դա Շուշի ազատագրման մակետն է։ Անշուշտ մարդիկ, որ գալիս են թանգարան, չեն ուզում դուրս գալ մեր մի սենյակից, որ մենք դա նվիրել ենք Թադեոս Թամիրյանցին, մեծ առուշտի սենյակ, ովքեր մտնում են այդ սենյակը, չեն ուզում այդտեղից դուրս գալ, որտեղ ամեն մի բացասական էներգիա կորչում է այդ սենյակի մեջ, և մարդ այդ սենյակից դուրս է գալիս լրի փոխված, հիվանդանոց գնալու կարիք էլ չկա։ Այդ էներգետիկան կլանում է։ Այո, ինքը շատ լավ այդ բան ունի, և ունենք երկու այսպես դերձևորման պրոցես է գնում, էլի երկու ցուցասրահ, բայց դրանք դեռ ավարտուն տեսքի չեն եկել, կիսատն են գործով, բայց բոլոր դեպքերում փաստացի այդքան ցուցադրություն ունենք։ Իսկ որն է թանգարանի ամենաթանկարժեք նմուշը, որ գոնե մեկ անգամ պարտավորենք տեսնել։ Մեկը չէ, մի քանիսն է, ասեմ, որ ինձ համար շատ կարևոր է մեր թվարկությունից առաջ 12-13 դարերով թվագրվող կանացի մեդալիոնը, որի վրա պատկերված է տիեզերքի մասի մեր նախնիների ունեցած պատկերացումը։ Մեդալիոնի վրա սենսացիոն է, արծաթե մեդալիոն է ինքը, եւ այցելուները շշում են, երբ որ մենք պատմում ենք, որ այսպես մեր նախնիները արդեն գիտեին, որ կա արեգակնային համակարգություն, 7 մոլորակային համակարգով անշուշտ, եւ գիտեին, որ բոլոր մոլորակները կլորեն կենտրոնում արեգակն է, եւ բացի դրանից տիեզերքն էլ պատկերացնում էին անսահման։ Ամենակարևորներից մեկն էլ, ասենք, դա Խորասանի գորգն է, որտեղ փաստորեն կյանքի և մահվան պայքարի սյուժե է պատկերված, սա շատ կարևոր է։ Դե այս երկուսը որ տեսնենք, մնացածն էլ ենք ուզել տեսնել։ Եթե աճուրդի հանենք երկու նմուշներ, ինչ գումարների մասին է խոսքը։ Ընդհանրապես բացառում է աճուրդի հանելը, բացառում։ Եթե օրինակ պատկերացնենք, ինչ գումար կստացվի։ Դե հիմա դուք պատկերացրեք, օրինակ, ես վախենում եմ գին ասել, որտեղ չգիտես ինչ ուժեր կբերես, չէ, այդ գին ասելուց հետո դրանք գին չունեն, օրինակ այդ
Խորասանի գորգը, դա նվիրատվություն է, ինչու գինչունի, որտեղ 200 տարուց ավելի գորգ է, պահպանվածությունը գեր լավ վիճակ է, ունի հետաքիր պատմություն, Շուշից իր պատմությունը սկսել է, հա, անցել Ամերիկայի Միացյալ Նահանգներ և 2005 թվականին Սիրուն Գյուրեղյանի շնորհիվ նորից եկել հասել է Շուշի։ Պատկերացնում եք 95 տարեկան տիկինը իրան իհարկե աջակցել է Թունֆեկյան հիմնադրամը, որպեսզի այդ ամեն ինչ բերի տեղ հասցնի և բերել նվիրել է այդ գորգը։ Գինը ես գիտեմ, ինքը որ գինը ասել է, շշմել եմ այդ գնից, ոնց ինքը դա պարզապես նվիրում է։ Եվ սա ինձ համար շատ թանկարժեք մասունք է, դրա համար ասում եմ, աճուրդի ենթակա չէ, ընդհանրապես թանգարան մտածում է, առանց աճուրդի ենթակա չէ, ընդհանրապես, և ես ամեն մի թանգարանում գտնվող առարկային վերաբերում եմ որպես մասունք, և այցելում, որ մտնում է թանգարան, նույն ձևով ինքը արդեն սրսկված դուրս է գալիս թանգարանից, ինքը իմանում է, որ չի մտել թանգարան, այլ եկեղեցուցել ավելի սուրբ մի տեղ է մտել։ Այսպիսին է մեր դժվար է գին սահմանել ինչ-որ բանի, որը որ գին չունի։ Շատ այցելուներ եք ունենում, եթե ամսվա կտրվածքով հաշվելու լինենք, ինչ թիվ կստացվի։ Ուրեմն ձեզ ասեմ, որ տարբեր տարիներ տարբեր թվեր ենք մենք արձանագրել, ասենք անցյալ տարի մենք սկզբնական էտապում մեծ մտավախություն ունեինք, մինչև մայիսի սկիզբը համարյա այցելուներ չկային, հետո միանգամից ասենք մայիս ամսին ունեցանք 500 այցելու, և իզարմանս մեզ տարվա վերջում արձանագրվեց 5937 այցելու։ Նախորդ տարվա մասին է խոսքը։ Եվ այցելուների մեծ մասը աշակերտներ են, ուսանողներ են, որոնք պարզապես գալիս են դատեսնել։ Հայաստանի Հանրապետությունից այցելուներ ունենք, մշտական, ժողովրդական համասանը, դա իրանց պարտադիր, իրենք այցելում են, իրանց համար Շուշիի թանգարանը ուխտագնացության վայրը։ Եվ իհարկե նաև արտասահմանից եկողներ ունենք։ Ավելի շատ հետաքրքրված են մեր պատմությամբ տեղացիները փաստորեն։ Մեր պատմությամբ հետաքրված են նախ և առաջ շուշեցիները, որոնք պատմության առարկաների դասերին ընդհանրապես Շուշին գիտեն 1826 թվականի պաշտպանությամբ և գիտեն Շուշի ազատագրման ռազմագործությամբ վերջ, մնացած իրենց համար նորույթ է, ինչ որ իրենք ընդեղ լսում են, և սա բերում է մարդկանց, դրսի մարդկանց էլ հետաքրում է այն, որ փաստորեն մեր հակառակորդ պետությունը ինֆորմացիոն դաշտը լցրել է, չէ, որ Շուշին միանցն է, այս այնա, մարդիկ գալիս են այդ տեղեկությունը, որպեսի իրանց ուղերներում հերքվի։ Եվ իրենք գալիս են, զարմանում են, որ մենք ոչ մի ժխտական բան չենք ասում, մենք չենք ասում, բա գիտեք, Ադրբեջանի պատմաբանը ասեն, փաստերով ենք ասում, մենք պարզապես ներկայացնում ենք այն, ինչ մենք ունենք, և իրենք նյութական այդ ամենը տեսնելով պարզապես համոզվում են, որ սա հայկական տարածք է, ինչն էր հետաքրքիր, որ ասենք սենց մի պատմություն էր եղել, Սանկտ Պետերբուրգի Արևելագիտության ինստիտուտի աշխատակիցներն են եկել, մտել, և նայում են T61 դամբարանի գտնված նյութերը, որ մենք ցուցադրում ենք, դրանք 12-13-րդ դարերով նյութեր են, ուշ բրոնզե դարդ։ Եվ ընտեղ իրենց ուշադրությունը գրավեց Սերդոլիկե ուլունքները, ու նրանք հարցնում են, որտեղ է պատրաստվել, ես ասում եմ տրադիցիոն արդեն ընդունված, դե ասեմ Հնդկաստանում կլինեն էլի պատրաստած բերած, ինքը նկարում ասում է Յացեբե Պազվանյան, և մի ամսից զանգում ասում է, ես կարամ քեզի ուրախալի մի լուր հաղորդեմ, ասում է պատրաստված է տեղում,
Ասում եղբայր, դի համ ինձ համար ուրախալի, համ քեզ համար, որտեւ դու նաև քո ուղեղում ջունջեցիր այն, ինչ քեզ սրսկել են։ Այսինքն հետաքրքիր իրավիճակն է լինում։ Դա լավ է մեզ համար։ Ինչպես ասում են, լավ է մեկ անգամ տեսնել, քան հազար անգամ լսել։ Հազար անգամ լսել։ Սա թատրոնի նշանաբան, թանգարանի նշանաբան կարող է լինել։ Պարոն Հարությունյան, ձեր հարցազրույցներից մեկում ասել էիք, որ նպատակ ունեք մեջբերում եմ վերականգնել Շուշիի պատմության չլուսաբանված հատվածները։ Սկսել եք, ինչ փուլում են այդ աշխատանքները։ Ուրեմն հենց այդ հայտարարված օրվանից է սկսված, եթե ոչ դրանից շուտ։ Շատ կարևոր է այն, որ նորից եմ ասում, նախ ժխտել այն ամենը, ինչ որ եղել է Շուշի պատմության վերաբերյալ գրված, այսինքն դրանք լրիվ հասկանալի պրոցեսով է գրված, եւ մեր խնդիրը ինչն է եղել, գտնված նոր նյութերը ոնց որ պետք է լուսաբանել, եւ հանկարծ ասենք մեր պատմաբանների կողմից տպագրվում են նյութեր, որտեղ իրենք ասենք ժխտում են այնպիսի մի ինֆորմացիա, որը կապված է Շուշիի հետ 1428 թվականի պատմության հետ։ Մեր պատմական Արցախի տարածքում տպագրված գիրք է, հաստափոր Շուշի գիրք, գրվում է, որ Տեր Մանուելի գիրը գրվել է Շուշ գյուղում։ Գնում եմ Մատենադարան պարզելու, այնտեղ մենք ունենք մի հիանալի աշխատակցուհի, պարզվում է, որ ինքն էլ արդեն այդ ձև մտածում։ Ես նստում սկսում եմ բացատրել, որ դա սխալ մոտեցում է, ինքը ասում է, բա ես մարդիկն են ասել, ասում ես գիտեմ։ Ինքը զարմացած նայում է, որ անունները տալիս է, ասում ես գիտեմ, որ դուք իրանց ասածներն եք ընդունում, բայց ես չեմ եկել ասեմ, որ ինքն է սխալ, այն է սխալ, ես ձեզ եկել եմ ուղղություն ցույց տամ, դուք կողմնորոշվեք։ Ասում է, ինչ, ասում նայեք, Արցախի տարածքում գետերը, որ հոսում են, հա, ձախ ափի վրա գտնվող բոլոր եկեղեցիները կոչվում են Սուրբ Աստվածածին։ Եթե դուք աջ կողմ անցնում եք Շոշ գյուղ, դուք այնտեղ գտնեք Սուրբ Աստվածածին եկեղեցի, ես կասեմ, որ դա ճիշտ է գրված, բայց Շոշ գյուղում Սուրբ Ստեփանոս է կոչվում եկեղեցին։ Հետո ասեմ, դուք ադրբեջանական պատմագրության եք ծառայում, ասում եմ, ոնց, ասում դե դա ստացվում է, որ դուք ընդունում եք, որ Շոշ գյուղից է Շուշին իր անունը ստացել։ Ինքը ասում է, դե գիտեք, բա գրած է Տեր Մանուելը, ասում է, որ Ամարասի վանքին է պատկանում այդ տարածքը։ Հա, դե այստեղ արդեն իմ համբերությունս չի երիկում, ասում, դիկին, քանի տարի է ուսումնասիրում եք այդ գրվածքը, ասում եմ, ինչ, ասում, նայեք, Տեր Մանուելը իր գրվածքը այնքան չի գրել, ինչքան ես։ Ամեն անգամ մեծացրել եմ այդ գրվածքը, ասում, 28 անգամ մեծացնելուց ամեն անգամ կարդացել եմ։ Եվ ասեմ, պատկերացնում եք, երբ որ ես կարդում եմ, ու հանկարծ ինչ է պարզում։ Պարզվում է, որ գրված է, հա, իսկապես Ամարասի տարածքում գտնվող Շոշ գյուղի մասին, հա։ Հիմա տեսնենք այդ Շոշ գյուղ կոչվածը, այսօրվա Շոշ գյուղն է, թե մեր Շուշին է։ Չէ՞ որ գրած է Շուշու, ոչ թե Շոշ։ Այդ մեկ։ Երկրորդ ասում, դե գրած է, որ թորգոմացին, հա, Իսկանդեր, որ հալածում էր քրիստոնյաներին, նստած էր Շոշու վայրում, հա, գյուղում ինչ կառավարիչ է գնում նստում, ուրեմն ինչ որ կենտրոնում է, չէ՞ նստած էդ մա։ Եվ ասում, ամենակարևոր, որ դուք գիրքել եք տպել արդեն, եւ ասում եք Տեր Մանուել, այդքան ժամանակ ուշադիր չեք կարդացել այդ ձեռագիրը, ինքը Տեր Մանուել չի, այլ Տեր Մավանելը։ Երկու անգամ գրության մեջ գրած է Տեր Մավանել, եւ հետո այնտեղ մի տեղ կա, որ աշակերտները արդեն այդ Տեր Մավանելը մահանում է, իրան գրում են, այսօր Տեր Մանուելը վախճանվեցավ։ Եվ դուք հիմք ենք ընդունում աշակերտների գրածը, այն դեպքում, երբ մարդը ինքը իրան անվանել է Մավանել։ Այսինքն մի հատ հետաքրքիր բան, որ այսօր ինձ համար, ասենք, մեր թանգարանում ցուցադրող այդ ամենամեծ մասունքը, որ ես մեծացրել տեղադրել եմ, հենց Տեր Մավանելի այդ գրվածքն է, որը դրսից եկածների վրա մեծ մոգական ազդեցություն է, միանգամից գործում։ Այսինքն այն հարցերի տարափը, որ իրենք պատրաստած եկել են, որ պիտի մեզ տան,
մի անգամից ցնդում եմ, այստեղից էլ իրանք չեն հարցնում, բա փանախան, բա ոչ, ոչ մի հարցադրում այդ հարցի վերաբերյալ չկա. 1428 թվականի գրությունը ամեն ինչ ճխտում է։ Իսկ Մատենադարանում, որ այցելեցիք այդ կնոջ և նրան բացատրեցիք այդ ամենը, նա հասկացավ, որ դուք ինքը նոր ուսումնասիրություն է իմ անում։ Պարզապես այցելուներին, որ նա այդպես ներկայացնի, ուսումնասիրություն է անում, այդպես շղթայաձև կտարածվի։ Արդեն շղթան այդպես գնալու է, որտեղ բոլոր դեպքերում Շուշի պատմություն ներկայացնող կենտրոնը Շուշի պատմության թանգարանն է։ Այո։ Ով ինչ ուզում է գրի, մենք ավելի շատ ենք հետազոտել Շուշի պատմություն, քան իրենք։ Ես ցանկանում եմ յուրաքանչյուր մասնագետ իր ոլորտում նման մասնագետ լինի։ Ամեն մի մասնագետ նախ և առաջ պիտի սիրի իր մասնագիտությունը, գժվի այդ մասնագիտությամբ և փորձի այդ սերը մատուցի նաև իր ունկնդրին։ Պարոն Հարությունյան, թանգարանը ծանր ժամանակներ ևս ունեցել է, անգամ վտանգ կարփակվելու։ Այդ ժամանակահատվածը դադարեցրեց թանգարանի գործնեությունը, ինչպես ազդեց։ Եղավ մի ժամանակաշրջան, որ կապված էր կադրային քաղաքականության ոչ ճիշտ վարվելու հետ մեր երկրում։ Եվ հայտնվեցին պաշտոններում մարդիկ, որոնք չպիտի հայտնվեին, և իրենք իրենց մոտեցումներ ունեին, որ այս թանգարանը սենց չպիտի լինի, սա սենց պիտի լինի։ Այո, այդ պատմությունը հայտնի է բոլորին, բայց ինչպես անդրադարձավ։ Այո, դուք որ ասում եք, ես պարզապես ուզում եմ մի փոքրիկ նախապատմությունը, որ պատկերացնենք ինչ է։ Ուրեմն խորհրդային տարիներին թանգարանների ամենաբարձր տիպը համարվել է պատմաերկրագիտական։ Ինքը իր մեջ ներառում է մյուս բոլոր ճյուղերը, այսինքն թանգարանները զարգացան, եկան ասան այդ պատմաերկրագիտական աստիճանին, ու հանկարծ վերցնում են Շուշի պատմաերկրագիտական թանգարանը, որ շրջանները ընդգրկում է մեր շրջանների գյուղերը, միանգամից այդ զրկվում է ինքը Իջեսուրա քաղաքի մասշտաբի գործնության ծավալող թանգարանի, հա, և ոչ մի հիմնավորում չկար, ոչ մի հիմնավորում, դա պարզապես կամայական մի հատ որոշում է։ Երկար ժամանակ դա իսկապես ազդեց թանգարանի գործնության վրա, ոնց որ ասում եմ, մութ ամպերը եկան, անցան, հա, դա կարևորը անցել են, պետք է անցնել։ Ես կարծում եմ, թե սև և սպիտակ ուժերի միջև պայքարը միշտ կա, և ես հավատում եմ հեքիաթներին, որտեղ միշտ բարին հաղթում է։ Դրա համար ես իմ մեջ ուժ գտա հաղթահարելու այդ ամենը, փառք Աստծո դրանք արդեն անցել են, հետևում են, և այսօր մեր պատմության թանգարանը շարունակում է իր ազգանվեր գործունեությունը։ Մենք երբեմն որոշ գերատեսչությունների աշխատանքներ ենք անում, ասենք արտասահմանյան հյուրը, որը եկել է, շրջել է Արցախի Հանրապետության մեջ, բայց իր մեջ ինչ-որ դեռ կասկածներ կան, ինքը գալիս է թանգարան, այդ կասկածները վերանում է։ Մենք իրեն ոնց որ պետք է խորացված ներկայացնում ենք այն ամենը, և իրենք զարմանում են, որ մենք, ես ունենք մարդ ա եղել, արտասահմանից եկած, ժամը 5-ն այս պիտի գնամ տուն, ինքը եկել է ժամը 5-ին, ժամը 10-ն զրուցում ենք, ինքը վերջում ասում է, զարմանալի ասում է, դուք հայեր եք, երբեք չեք ասում էլի, որ այս հյուրը արդեն ասում է զզվացրեցել։ Շատ հյուրասեր։ Համբերատար ասում է, ասում եք, թե ես երբ եմ գնալու, ասում դե մեկ այի վերջո գնալու ես։ Այսեց հետաքրքիր։ Այո, այդտեղ է արտահայտվում մեր հայ լինելը, այո, հայ լինելը այդտեղ է արտահայտվում։ Եվ դա շատ կարևոր է, որտեղ մարդը եթե գալիս է, մենք մեր սերը, նվիրվածությունը պիտի ցույց տանք, ինքը պիտի զգա, որ այստեղ այդ աշխատանքը կատարողը սիրում է իր գործը և սիրով էլ ներկայացնում այդ ամենը։ Իհարկե, դա շատ կարևոր է, այդ տպավորությունը, որ նա ստանում է, նա նաև այնտեղ կտարածի և էլի շղթայի էֆեկտով աշխատանքը նույնիսկ բերելու է այդ հյուրին, եթե դու հյուրին
խափում ես, եթե հյուրին ոչ այն ձևով ես մատուցում, նա հաջորդ անգամ չի գա և մարդել չի բերի, սա է շատ կարևոր։ Ես դրա համար ասում եմ, հիմա թանգարանը ոտքի է կանգնած, Փարքաստու, նաև նախարարության վերաբերմունքի խնդիր կա, որ փոփոխությունը կապված էր Նարինե Աղաբալյանի հետ, հա, ինքը եկավ ու այդ մութ էջը միանգամից փակվեց, ինքը ոնց որ ասում են կանաչ ճանապարհ դրեց, հիմա Հովհաննեսյան Լեռնիկն է նախարարը, էլ ավելի ասենք ջերմ վերաբերմունք կա պատմության թանգարանի, ինքը ունի իր կոնցեպցիան, որը նաև բացի նախարարներից նաև պատմաբան է, ինքն էլ ազգագրագետ պատմաբան է, աշխատել է թանգարանի ոլորտում, հա, եւ շատ քաջատեղ է պրոբլեմներին, գիտի ինչ պրոբլեմներ կան, պրոբլեմներ ահավոր են, բարձրապես լուծելի, լուծելի։ Կարևորը այն է, որ ի տարբերություն մեր հակառակ կորտների, մենք գրքեր չենք թողարկում, որտեղ պատմությունը աղավաղված է։ Հա։ Դա էլ նշեք։ Իհարկե, իհարկե։ Մեր հակառակ կորտին յուրահատուկ է։ Այո։ Իրենք ամեն կերպ ամեն ինչ աղավաղում են, հա։ Բայց մեկ է, իրենք ինչ էլ որ անեն, դա չի նշանակում, որ մենք էլ պետք է ձեռներս տալած նստենք։ Մենք էլ աշխատում ենք, անշուշտ իրենց գիտնականների այն ֆինանսավորումը, որ իրենք են անում, դուք պատկերացեք, եթե մենք ունենանք, ինչ կանենք։ Եվ պատմության թանգարանի երեք կարևոր հատկանիշները, որոնցով այն գրավում է այցելուին տեսքը, արդեն հասկացանք, որ միանգամից գրավում է, իսկ մնացած երկուսը։ Ուրեմն տեսեք, քիչ առաջ համարյա մի պատասխանը համարյա տվեցի, դա մեր ջերմ ու սիրո վերաբերմունքը համարենք երկրորդը, որովհետև դա այցելուն դրա կարիքը ինքս գումար։ Երկրորդը ես չէի ուզում այդ մեկը ասել, բայց մինչև ստեղ գալը Facebook-յան էջում իմ մոտիկ ընկերներից մեկի պոստը տեսա, գրում էր նշանավոր չէ, մեր Թումանյանի խոսնավոր, թե Ավետի Գիսակյանի, որ ասեց, ես ձեզ ասում եմ կգա ոգուսով, հա, այդ ոգուսովը, որ առաջանում է մարդկանց մոտ, իրենք գալիս են, հակենում են մեր թանգարանում, և մենք դա միանգամից լուծում ենք այդ հարցը։ Հաջորդը դա վերաբերում է շուշեցիներին, շուշեցին, որ ինքը Շուշիում ապրում է, չգիտի Շուշիի պատմություն, մտնում է Շուշիի թանգարան, ինքը տեսնում է այդ ամենի ինչ է, ինչ չի, իր մեջ արդեն հպարտություն է առաջանում, որ ինքը ապրում է նման մի քաղաք, դա այդ մենք սրսկում ենք այդ հպարտությունը, և արժանապատվության զգացում է առաջանում մարդու մոտ, և սա գրավում է իրենց, գրավում է իրենց։ Եվ ամենակարևորը, մենք երբեք չենք հոգնում մարդկանց հարց ու պատասխաններից, պատրաստ ենք միշտ իրենց այդ հարց ու պատասխաններին, ասեմ, որ վերջերս մի գերմանացի էր եկել, վերջին 10 տարում ես նկատել եմ այդ գերմանացիների շատ ուշադիր վերաբերմունքը Ղարաբաղի նկատմամբ հատկապես, և ինքը պատմաբան էր, ասում կարելի է ձեզ մի հարց, ասում հա, ասում կարողա դուք ստեղ ձեր նախնիներին եք որոնում, ինքը ինձ նայեց զարմացած, հա, ասում չէ, դե կատակեցի, ասում չէ, դուք չեք կատակում, դուք ճիշտ ուղիղ նշանոցին եք խփել, այո, մենք որոնում ենք ստեղ։ Սա շատ կարևոր հանգամանք է, որ մենք իմանանք, որ մեզնով հետաքրող գերմանները ոնց որ թե հասկացել են, ու ենք հայեր են։ Ամեն տեղ էլ փնտրենք, հայկը գտնենք հաստատ։ Ցավում ենք, որ եթե այն ժամանակը չի հետաքրում, հերիքում ավելի հետաքրքիր պատմություններ լսել ձեզնից։ Վստահ ենք, որ շատ են։ Այո, մենք ունենք մշտական էջ, որը կոչվում է հարց հաջորդ հյուրին։ Մեր նախորդ հյուրը Զարինե Սարաջանն էր, հավանաբար ճանաչում եք նրան։ Բանասիրական բանասանյական գիտությունների դոցենտ է արդեն, նա հարց է հնչեցրել, չիմանալով ով է լինելու մեր այսօրվա հյուրը, լսենք հարցը։ Բայց հատկանշական է, որ համապատասխանում են հյուրը հարցին պատասխանել, մենք մտածում էինք, ով կարող է պատասխանել, կարծում ենք ձեզ կհաջողվի։ Լսենք հարցը։ Լսենք։ Մերից մեկում
չեմ ասում գյուղի անունը, հյուրը պիտի ասի։ Արցախի գյուղերից մեկում կա Ռաֆու աղբյուր անունը կրող աղբյուր։ Իդեպ արձակագիր Ռաֆին 2 օրով հյուրընկալվել է այդ գյուղում, և նա մամրոտ քարերի վրա արձանագրություններ էր կարդում, ուսումնասիրություններ էր անում, և հերթական քարը ուզում էր շրջել, որպեսզի այդ սալի ներքևում արձանագրություն կար, որպեսզի կարդա, քարը շրջում է 2 օրից հետո այդտեղից աղբյուր է բխում։ Այդ օրվանից այդ աղբյուրը մինչ օրս կոչվում է Ռաֆու աղբյուր։ Հայ որ արձակագիրը որ ստեղծագործության մեջ է հիշատակում այդ մասին և որ գյուղն է։ Հարությունյան, գիտեք ընդհանրապես Ռաֆու աղբյուրի մասին։ Ճիշտ ասած լսած են Ռաֆու աղբյուրի մասին, ստեղծագործությունից թվում է Բակուր Կարապետյանի 100 տարվա երկխոսություն գրքից պիտի լինի, ինք ունի այդ բանը, որ շրջել է Ղարաբաղում Ռաֆու հետքերով։ Պատմությունը գիտեիք։ Պատմությունը ես գիտեմ, բայց գյուղի անունը մոռացել։ Մենք Տիկին Սարաջյանի հարցի հետքերով փնտրտուքներ ենք կատարել, և հետաքրքիր է, այո, նման պատմություն եղել է։ Իսկապես եղել է, այո։ Որ գիրքն է։ Քշմրոր վիպակը Հայկ Խաչատրյանի։ Այս վիպակի մեջ է, և գրվում է, որ տարիներ առաջ Ռաֆին գալիս է Դահրավ գյուղը, տեղի քաջերի պատմությունը գրելու, շրջում է տնետուն, հարց ու փորձ անում ծերերին, կարդում ամրակալած քարերի գրերը։ Ռաֆու խնդրանքով գյուղացիները շուռ են տալիս Աբրահամենց այգու մոտ ընկած հայկական սալ քարը, նրա վրա եղած գրերը կարդալու համար։ Ռաֆու մեկնելուց հետո այդ սալ քարի տեղից սկսում է առատ ջուր բխել։ Դահրավցիների ուրախությանը չափ չի լինում, քանի որ մինչ այդ ջուր բերելու համար նրանք ստիպված էին իջնել մոտակա ձորը։ Այդ ջուրը հիմա էլ կա և կոչվում է Ռաֆու աղբյուր։ Այդ որ Դահրավ գյուղում լինեի, հաստատ կտպավորվեր։ Գնանք տեսնենք Ռաֆու աղբյուրը։ Անպայման, հետաքրքիր էր, իսկապես մեզ էլ էր հետաքրքիր, մեզ համար էլ էր հետաքրքիր, մենք էլ չգիտեինք անկեղծ, և ուսումնասիրեցինք, պարզվեց, որ այդպես է։ Այսպեսի հետաքրքիր ինֆորմացիա հեռուստադիտողին։ Հիմա պետք է դուք հարց ուղեք մեր հաջորդ հյուրին։ Կարող է լինել ձեր մասնագիտական ոլորտից, կարող է ցանկացած ոլորտից, չգիտենք ով է լինելու։ Կրկին դժվար հարց եք նախապատրաստում։ Չէ, այդպես մտածում եմ։ Մեր հաջորդ եթերը լինելու է փետրվարի 20-ին, միգուցե այս թեմայով։ Նվիրված է լինելու փետրվարի 20-ին Արցախյան շարժմանը։ Փետրվարի 20-ին։ Կարող է այդ թեմայով լինել, կարող է այլ թեմայով լինել։ Հա, փետրվարի հետ կապված, բայց ոչ 20-ի հետ։ Այո։ Ուրեմն հայ նշանավոր զորավար, չէ ուզում ասել զորավար, որտեղ իսկ ինքը իմանան ու մասին է խոսքը, հա, որը մտել է Ղարաբաղ Շուշի գալու մտադրությամբ, բայց կես ճանապարհից հետադարձել։ Ինչու է զորավարը փոխել իր մտադրությունը։ Ու խոսքը զորավար Անդրանիկի մասին է։ Ինչու է զորավար Անդրանիկը փոխել իր մտադրությունը և չի եկել մտել Շուշի։ Էլի պետք է քրքրեն գրքերը։ Պատմական անդրադարձ պետք է անենք հաջորդ եթերին արդեն։ Բայց հետաքրքիր է։ Այո։ Եվ մեր վերջին հարցը, պարոն Հարությունյան, սելֆի արած կա՞ք։ Հիմա առաջարկում եմ… Ես ընդհանրապես չեմ սիրում սելֆի անել։ Հա, ես որ տեսել եմ սելֆի անոններ են գնում են շնաձկան բերան… Հիմա… Ահա, շնորհավոր ձեր առաջին սելֆին… Դու չես սիրում սելֆի անել… Ոչ, ընդհանրապես… Ինչ ասում ես… Են դու չես…
Այն հա։ Լավ Էրիկ, փաստերով ես հա խոսում։ Միանշանը։ Փոշման ես։ Հիմա Լուսինեն կպատմի, թե ովքեր են սիրում սելֆի անել, ինչու, որտեղ, երբ, գուցե նաև կասի, թե ոմանք ինչու են թաքցնում իրենց այս նախասիրությունը։ Դիտենք։